դիրետը խոտերի վրա կվերցնեն։ Սան այդ մի հատ էլ ածնվում։ Ստեղի դուրսից դուրս են գալու մեղուները, այ շագանակագույններից։ Հիմա նայ, մի քիչ ով չի տեսնում երեխի։ Այ ես դե որտեղ շագանակագույնը։ Ես չես տեսնում։ Այ ես։ Այս գույնը տեսա՞ր։ Բոլոր այդ գույնով տեղերից դուրս է գալու մեղու։ Հիմա տեսնենք, այստեղից ուզում էին, տեսա որ ուզում էին մեղուներ ծնվել։ Ընկերանի մեղուները ծնվում են, հետո սկսում են լցնել այդ բանը, հա, իրանց այս մասը նկատի ունես, որ ինքը դուրս գա ինչ ա լինելու։ Դուրս ա գալիս, հետո այդ մասը մեղրով ա լցնում։ Այս ինքը որ չէ, ինքը մենակ իրա դուրս եկած մասը չէ, իրանք ավելի շատ են աշխատում։ Այս մեղրամը։ Հա, նայեք, այստեղից էլի դուրս ա գալի մեղուն։ Հա, դուրս ա գալի։ Տեսա, այս է ակելա, տակա օքսի դուրս ա գալի։ Հա, ես տեսա։ Համարյա հենում։ Այո, համարյա դուրս ա գալի։ Դնես մայր մեղվին ձեզ ցույց տա, արդեն դուրս եկած կլինի, կգա կտեսնենք թե ինչպես է դուրս գալիս։ Լավ երեխիկ ջան, ով է վախում։ Բայց գլխարկ չունի Հայկը։ Ինչի գլխարկ չունի դուր հլը։ Ոչ, գլխարկ չունի իմ տղան։ Գիզվան չալես ինչ ուղակի անում են, որ ամեն նայք մայր մեղուն։ Ուրախ։ Հեսա պատկում է բոլորը տեսնեք։ Էս ինչ մեծը։ Մայր մեղուն ինչքան դիտեք, չէ՞ որ մեծ է։ Նայեք շատի, շատ կորցրեց, սպասեք։ Սպասեք, կորցրել է։ Հեսա, հեսա մայր մեղուն։ Հանկարծ մայր մեղուն։ Այո, մեկ մայր մեղուն։ Ուրախ։ Ես եմ տեսնում։ Հեսա, Արիստա։ Տեսա՞ր։ Հա, ես տեսա։ Տեսա՞ր։ Ես մեծ եմ։ Այո, բոլորից մեծ է, որ մի հատ տեսնեք, այլևս չեք կորցնի։ Հեշտ կգտնեք։ Ես գցել եմ իրեն։ Ով չի տեսնում, մի հատ դու մի քայլ հետ գնա, արա։ Ես արդեն տեսա։ Հեսա է մայր մեղուն։ Ես գնամ։ Նայ, պտի նայես։ Հա, տեսա։ Հա, գտա։ Գտա։ Ես էլ այո։ Բոլորը մատով չանես, բոլորը տեսա։ Այո։ Շատ ուրախ։ Չէ, ես չեմ դնում։ Այսօր մեզնից ահագին նեղացավ, որովհետև ես իրեն ահագին դուրսը թողեցի։ Հիմա դնենք, չէ՞, մեղք է, չէ՞, այլ մեղուն։ Դնենք տեղը։ Այո, կարող են նաև մրսել։ Դնեմ, որ ինքը մեզնից չնեղանա, չի մահանա։ Ցույց եմ տալիս ձեզ, նայեք մատից վրա մեղու ա գնում։ Նայեք, բուց մատից վրա։ Տեսա։ Չկծեց։ Միշտ չի որ մեղու կանգնում է, կծելու։ Նայ, ինքերա նայք նկարահանում։ Հենա, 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 հենա։ Այո, նայեք, հեսա դուրս է գալիս։ Փաշ չի դուրս գալիս, դեմքով ա գալիս։ Էս ինչ հայ է։ Մեղը։ Ես
Մեղր է, սա մեղր է, վերևի մասում, այո, մեղր է լցնում։ Հիմա նայեք այստեղից մեղուն, տեղիկները հանել է, հիմա ինքն է դուրս գալու։ Բայց ինքը շուտ է։ Այսը դեռ մեղուն դուրս է գալիս մոր ծվադրելուց 21 օր անց։ Այո։ 21 օրվա մեջ։ Նայեք, այս է գլուխը մտցրել է դատարկ բանում։ Դենից է մեղ ու դուրս գալիս։ Որտեղից։ Ուրա, հեսա, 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 Եղեք, դե ասում եք, որ ուրեմն ընկերներն են, նայեմ, ընկերան, բացում եի մոմը, որ օգնեն դուրս գալ։ Հենա, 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 չէ, հենա, երեք հատը մստարել են գլուխը ուղում է։ Լավ, երեխեք ջան։